Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր, ինչպես արդեն տարիներ շարունակ, մենք քննարկում ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը, արտահայտվում ենք, կարծիքներ ենք փոխանակում, հարցեր ենք հղում մարդու իրավունքների պաշտպանին և ըստ էության չենք արձանագրում առաջընթաց մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում Հայաստանի Հանրապետությունում։ Այդ իսկ պատճառով էլ մարդու իրավունքների պաշտպանը, երբ ներկայացրեց զեկույցը, արձանագրել է ուսումնասիրելով 25 պետական հաստատություն, 167 խնդիր, որով հայտնաբերել է հազարավոր քաղաքացիների մարդու իրավունքների խախտումներ։ Բայց միևնույն ժամանակ մարդու իրավունքների պաշտպանը իր զեկույցում նաև անդրադարձ է կատարել Թուրքիայում տեղի ունեցած ցեղասպանության վերաբերյալ, Արևմտյան Հայաստանում և մեր հայրենիքում տեղի ունեցած ցեղասպանության վերաբերյալ, որտեղ նա նշում է, որ բացի մարդու իրավունքների պաշտպանության խնդիրներից, որը կան Հայաստանում, կա մեկ այլ գերխնդիր, մի կոկտագույն իրավախախտում, որը ոտնահարում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների արժանապատվությունը և սեփականության իրավունքը։ Նա ասում է, որ մենք պարտավոր ենք պահանջներ ներկայացնել և ստանալ արդարացի փոխհատուցում վաճառված վնասների համար։ Վնասները կազմում են միլիարդավոր դոլարներ։ Դրա հետ մեկտեղ ես պետք է անդրադառնամ նաև այս 25, շուրջ 25 տարիների ընթացքում անկախ Հայաստանում տեղի ունեցած վնասների վերաբերյալ. 1.5 միլիոն մարդ, շուրջ 1.5 միլիոն մարդ Հայաստանի Հանրապետությունից գաղթել է։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում չեն ծնվել երեխաներ այդ 1.5 միլիոն բնակչության գաղթի հետևանքով։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը կրել է ահռելի վնասներ, մենք աղքատացել ենք։ Սա նշանակում է, որ մեր գյուղերը, որ այս պահին է դատարկվում են, չեն ունենալու դպրոցներ և դասարաններ։ Սա նույն աղետն է, ինչ որ տեղի է ունեցել 100 տարի, շուրջ 100 տարի առաջ մեր հայրենիքի արևմտյան մասում։ Ինչ եմ սրա անդրադառնում, որովհետև այս տարի 100-ամյակն է ցեղասպանության, և մեր զոհերի հիշատակը մենք պետք է նաև այս ձև պահենք վառ և անդրադառնանք և փոխհատուցում պահանջենք, բայց առաջի հերթին մենք պետք է կարգ ու կանոն հաստատենք մեր այս փոքր հայրենիքում, որը մեր մեծ հայրենիքի ընդամենը 10%-ն է կազմում, իսկ մեր հայությունը այսօր սփռված լինելով ամբողջ աշխարհով սպասում է մեզանից, յուրաքանչյուրիցս, այստեղ ապրողներից, որ կարգ ու կանոն հաստատենք, որ իրենք և բոլորը հնարավորություն ունենան վերադառնալու և աշխատելու Հայաստանի Հանրապետության համար, այլ ոչ թե այլ պետությունների համար։ Շուրջ 100 տարի առաջ իմ պապերիս հայրենիքում, Արաբկիր քաղաքում, որը գտնվում է փոքր հայքում, տեղի է ունեցել գործադուլ։ Դա Հայաստանի պատմության մեջ, Արևմտյան Հայաստանում առաջի բողոքն էր, որը քաղաքացիները բարձրացրեցին պահանջելով, որպիսի իրենց առօրյա աշխատավարձը իրենց վճարեն ոչ թե ամիսներ հետո, այլ ամեն օր իրենց աշխատանքային օրը ավարտելուց հետո։ Եվ երբ Գարեգին Սրվածյանցը շրջում էր մեր հայրենիքով և գրառումներ անում, այսպիսի մի արտահայտություն է գրել, որ ինձ թվաց մի պահ, որ ես Լոնդոնեն մեջ եմ, և շատ մեծ հիացմունքով էր մոտենում այն հանգամանքին, որ աշխատավորները դա տեղի է ունեցել շուրջ 100 տարի առաջ, իսկ Արաբկիրը դա 20,000 բնակչությամբ Արևմտյան Հայաստանի մեր քաղաքներից մեկն էր, որ նրանք, աշխատավորները, իրենց իրավունքների համար պայքարում են,
երբ գտնվանք այդ ժամանակ համարվում էին Օսմանյան կայսրության քաղաքացիներ։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա մեր այս զեկույցում մեր մարդու իրավունքների պաշտպանը ներկայացրել է բազմաթիվ խախտումներ։ Ամենակարևոր արձանագրություններից մեկը նարել է հետևյալը, որ դատախազությունը, որը վերահսկող մարմին է, փաստորեն հնարավորություն չի ընձեռնում մեր ոտնահարված իրավունքների վերաբերյալ այնպիսի վերահսկողություն իրականացնի, որպիսի մեր ոտնահարված իրավունքները վերականգնվեն։ Այսինքն արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունում տիրում է անպատժելության մթնոլորտ։ Նույնն էլ եղել է Օսմանյան կայսրությունում, բայց դեռ Օսմանյան կայսրությունում մեր քաղաքացիները դուրս էին եկել գործադուլի։ Խոսքս ինչին է վերաբերվում, որ մենք այսօր այդ հնարավորությունները ունենք։ Պաշտպանին քննադատում էին, որ ինքը պետք է լինի ամենաանդիմադիրը, ինքը պետք է մարտեր մղի։ Այո, պետք է անի պաշտպանը ամեն ինչ, բայց մենք քաղաքացիներս ինչ պետք է անենք, որպեսզի մեր կողքին ունենանք նաև պաշտպաններ։ Մենք ինքներս դուրս պետք է գանք փողոց և պաշտպանենք մեր իրավունքները։ Ուրեմն գործադուլ բառը, որը մեր ներկայիս արևելահայերենով է, արևմտահայերենով բան թող է։ Այսինքն մենք մեր բան ու գործը պետք է թողենք, այսօրվա մեր առաջնահերթ բան ու գործը, դա ընդվզումն է, դա այն է, որ մենք պետք է դուրս գանք փողոց և այդ ձև ցույց տանք մեր անհամաձայնությունը գործող ապօրինի կարգերի և ապօրինի իշխանության հետ։ Մեր համաձայնությունը միայն այդ կերպ կարող ենք դրսևորել, մեզ ուրիշ ոչինչ չեն թողել։ գործադուլ, դասադուլ, անհնազանդություն, այս ամենը այն բոլոր տարերն են, որից մենք իրավունք ունենք օգտվել, սա մեր սահմանադրական իրավունքն է, և ինքներս պաշտպան կանգնենք մեր ոտնահարված իրավունքներին, որից հետո մերս կօգնեն շատ մարդիկ արդեն իսկ կպաշտպանեն մեր իրավունքը, եթե մենք այդ մասին բարձրաձայնում ենք։ Նոր Հայաստան ընդդիմադիր ճակատը, միասնական շտաբը, դեկտեմբերի 1-ին կազմակերպում է ընդվզման ալիք, և այդ օրը մենք բոլորս պետք է դուրս գանք փողոցներ և ցույց տանք Սերժ Սարգսյանին, հանրապետական կուսակցությանը, որ նրանց հետ մենք համաձայն չենք, որ բացի այն, որ համաձայն չենք, այլև պատրաստ ենք գործողությունների պարալիզացնելու իրենց ողջ ապօրինի գործունեությունը, չհնազանդվելու և հենց գործադուլի, դասադուլի չհնազանդվելու միջոցով, լինելով փողոցներում, ապացուցելու, որ մենք արժանի ազգ ենք, պետք է ապրենք ազատ, անկախ Հայաստանում և ապագային միտված Հայաստանը դարձնելով միացյալ, բոլորի համար հայրենիք, բոլոր հայ ժողովրդի ներկայացուցիչների համար հայրենիք, այլ ոչ թե մի խմբի համար, որը այստեղ իրեն դյուրին պայմաններով, պայմաններում զգա որպես տեր և ժողովրդին դարձնի սոված, ծառավ, ստրուկի կարգավիճակում, հլոհունազանդ, իրենց համար ծառայող մի զանգված, մենք զանգված չենք, մենք քաղաքացիներ ենք, ովքեր ունեն իրավունքներ, ովքեր գիտակցում են իրավունքի ուժը, ովքեր պայքարում են իրավունքի համար և ովքեր այդ իրավունքի ուժով կառուցելու են իրենց հայրենիքը։ Հանդուրժող լինենք, Հովհաննես Սահակյան, խնդրեմ։